շատ ադրենալինով ադրենալինի մրցաշարեր։ Դու ասի երկրորդ տարին դառնաս Եվրոպայի չեմպիոն, ինչպես էս այդ մասին։ Դե լավ էի պատրաստվել, արդյունքը տվեց։ Այդ երկար ժամանակների պատմությունները իր արդյունքը տվեց։ Սպասում էի, որ այսքան մեծ առավելություն կունենաս ու ընդհանրապես Եվրոպայի առաջնությունը կգրավեցնեք Հայաստանի առաջնությունը երկու մարզիկով։ Ճիշտ ասած, հա, որովհետև երկուսս էլ լավ վիճակում էին ու պատրաստ ենք էլի, եթե երկուսից ոչ մեկը լիներ առաջի երկրորդ տարբերություն չկա։ Երկուսս էլ լավ վիճակում էին։ Շնորհակալ եմ նաև Արային։ Շատ լավ է, շատ շատ լավ է, շատ ամենի շատ լավ է կազմակերպված, շնորհակալ եմ բոլորին մեր ողքին լինելու համար, մեզ երկրորդ պարգելու, մեզ հետ լինելու համար, շատ լավ է ամենի, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, մենք շնորհակալ։ Մեդալը նվիրում եմ մեր զինվորներին, թող միշտ ամուր լինեն, մենք էլ իրանց հետ միասին ենք։